Şaşırşumek Mersinat Balonları Ubrıskovasmek Nikol Herasi Nikol Ramacan Nikol Ramacan Aras Nikol Ayastan Չէ, իմ քայլը իրանց փողեր բաժանել, իրանք էլ խոսում էին։ Բոմժեր էին։ Հայ ազգի մեջ չկան բոմժեր։ Մեր Բաքու մեկը կա, որ անօթևանները շիշե հավաքում, այսինքն վիրավորական իմաստով չէ, բոմժ այդպիսի մարդկանց են ասում։ Ասած պարոն Մանուկյան, մեզ ինչու եք վիրավորել, տականքներին մեզ հետ եք անմատ։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններ չեն լինի։ Ազգային ժողովի իշխող Իմ քայլը խմբակցությունը հանդիպում է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ըստ իշխող ուժի, ընտրություններ անցկացնելու մասին վարչապետի առաջարկը հավանության չի արժանացել ընդդիմության կողմից։ Վերջերս այս թեման դարձել է քաղաքական օրակարգի թիվ 1 հարցը։ Դիմադիր ուժերը, որոնք պահանջում էին իշխանապողություն ըստ էության, մերժեցին իշխանապողության ամենաշատ տարածված եւ ամենասահմանադրական եւ ամենալեգիտիմ ճանապարհը արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Քանի որ հասարակության լայն շերտերի շրջանում չկա արտահերթ ընտրությունների պահանջ, Իմ քայլը խմբակցությունը շարունակում է աջակցել վարչապետին եւ կառավարությանը։ Նոյեմբերի 18-ին ներկայացված ճանապարհային քարտեզի իրականացման գործում։ Դեռևս դեկտեմբերին վարչապետ Փաշինյանը խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերին հրավիրել էր քննարկումների նոր արտահերթ ընտրությունների անցկացման վերաբերյալ։ Սակայն ընդդիմությունը հայտարարել էր, որ այդ քայլին կգնա միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո։ Ուզում ենք դուրս վռնդենք Նիկոլ Փաշինյանը։ Եթե սահմանադրական ճանապարհի արդյունքի չբերի, պետք է ապստամբություն անեն։ Թվում էր, որ 100 հազարավոր մարդիկ դուրս կգան եւ իշխանությունը կգնա։ Այդպես չեղավ, ուրեմն ավելի կազմակերպված աշխատանքով է պետք անել։ Ռոբերտ Քոչարյանն ընդգծել էր, որ այս փուլում ընտրությունները վտանգավոր են։ Ճիշտ կլիներ այն անցկացնել միայն երկրում իրավիճակը կայունացնելուց հետո։ Ընտրություններում իրենց մենակ թողնել, այսպես հանրության հետ, ուղղակի չեմ կարծում, որ ճիշտ է։ Դրա համար այո, մասնակցելու ենք եւ կրելու ենք։ Իվետա Տոնոյանը հիշեցնում է, իրենք շարունակելու են պայքարել։ Մենք ասել ենք եւ շարունակում ենք ասել, որ այս իշխանությունը այլևս սպառել է իրավական, քաղաքական, իր ամբողջ լեգիտիմության պաշարը, որ այս իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ պետք է հեռանա, պետք է լինի նոր անձնային կառավարություն, խելամի ժամկետներում արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ պետք է այսպես նախանշվեն քայլեր, որոնք պարզապես կարող են այսպես մեր երկրի կոտրված ողնաշարը շտկելուն ուղված մեխանիզմներով փորձել իրականացնել այդ գործողությունները։ Քաղաքագետ Թևան Պողոսյանն էլ կարծում է, պետք է հաղթահարել ստեղծված ճգնաժամը, հետո նոր միայն կարելի է գնալ արտահերթ ընտրությունների։ Կրել քաղաքական պատասխանատվություն, ձևավորել այնպիսի մի հատ ժամանակավոր երթ, որոնք ճգնաժամերը կան։ Իմ անձնական առաջարկումը այս անգամ չեմ բարձրացնում, որ ձևավորեք հակաճգնաժամային կառավարիչների մի խումբ, որոնք այս բոլոր ճգնաժամերը կարգավորեն։ Արդյոք ճիշտ է արտահերթ ընտրությունների չգնալը։ Այս հարցի շուրջ Free News-ը զրուցել է քաղաքացիների հետ։ Թող չլինեն, հարմար չեմ գտնում։ Ես ճիշտն ասած շատ հեռու եմ։ Ես կուզենայի, որ իրանք ուղղակի գիտակցեին, որ իրանք պրոֆեսիոնալ չեն ու չեն կարողանում, ասենք, մարդկանց սրտերը շահեն։ Արտահերթը լի, հերթականը լինի, ի՞նչ է ստացվում։ Այս երկրի այս վիճակը իրանց դուր է գալի։ Կարծում եմ, իրանք իրանց սպառել են ու պետք է հեռանային ընտրություններով էլի։ Ինչ այնպես է թվում, որ երևի թե այդպես ավելի ճիշտ է, որովհետև այդ 17 պլյուսը մենք տեսել ենք նրանց ամբողջ ընթացքը, այնպես չի, որ մենք մոռացել ենք, հատկապես իմ տարիքին ամեն ինչ հիշում եմ։ Ընդդիմությունը մտադիր է շարունակել պայքարը, իսկ իշխանությունը լցվել է երկիրը ճգնաժամից հանելու գործին։